Կառավարությունում փողվարչապետ Մհեր Գրիգորյանի եւ Սահմանազատման Հանձնաժողովին կից ստեղծված համայնքային ներկայացուցիչների աշխատանքային խմբի հանդիպումը իրավիճակը լիցքաթափելու փոխարեն ավելի մեծ լարվածություն է առաջացրել։ Երեք երեկոյան 3 ժամից ավելի է շարունակվել այդ հանդիպումը, որոշ չհաստատված տեղեկություններով ինչ որ պահի դրան մասնակցել է նաեւ վարչապետը։ Հանդիպումից հետո գիշերը Կիրացի գյուղապետ Կամո Շահինյանը հանդիպել է գյուղացիների հետ ու հայտնել, որ իշխանությունը ոչ մի նոր բան չի ասում, ինչ պլանավորել են, դա էլանելու են։ Նա անգամ ցանկացել է հրաժարական տալ, սակայն Կիրանցիները Տավուշում գտնվող Հայլուրի թղթակիցներին ասել են, իրենք թույլ չեն տվել, որ Կամո Շահինյանը այդպիսի քայլանի։ Բաղանիսի համայնքապետը Թերթեյեմին հայտնել է, որ ինքը Բաղանիսի անունից պահանջ է ներկայացրել դադարեցնել ականաձերծման աշխատանքները սահմանին, նաև պահանջել է իրեն հանել աշխատանքային խմբից։ Խորհրդարանական ընդդիմության համոզմամբ իշխանությունը միտումնավոր է ձևավորել աշխատանքային խումբ, ներառելով համայնքային իշխանության ներկայացուցիչների եւ մեկ ոսկեպարծու, հետագայում նրանց ապօրինի սահմանազատման մեխսակից դարձնելու նպատակով։